Պարոն Զենալյան, ծառայացել եմ նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից բարեվարկության հետ կապված թղթածրարին, իհարկե հրապարակման ենթակա չէ, բայց մի խնդիր, որ նաև այնտեղ էր առաջարկվում։ Դուք մինչև մայիս ամիսը եղել եք Հանրապետություն կուսակցության անդամ, արդեն հայտարարվեց, որ կուսակցության անդամակցությունը դադարեցրել եք, բայց ամեն դեպքում այդ երկար տարիների կուսակցականությունը որքանով կարող է ազդել, հատկապես այստեղ հանդես եք եկել այդ եվրոինտեգրումը, ոնց էր կոչվում, որպես զեկուցող։ Եվ նաև Facebook-յան էջում նշված էր, որ շարունակում են ձեր կուսակցական գործունեության հետ կապված հրապարակումները, արդյոք դա չի կարող ազդել ձեր գործունեության վրա։ Առաջին, երկրորդ, կարող է որևէ միջազգային փաստաթուղթ, եթե դիտարկվի հակասահմանադրական, այն վավերացնելու համար վերամշակվի ոչ թե փաստաթուղթը, այլ սահմանադրությունը։ Եվ կա միջազգային պրակտիկայում որևէ դեպք կհիշեք, որ միջազգային փաստաթուղթը վավերացնելու համար փոխվի սահմանադրություն։ Երրորդը, մենք այն սերունդն ենք, նաև անձնապես տարիներ շարունակ մի քանի տասնամյակ միասին մեծացած, այն սերունդն ենք, որ երջանկություն է ունեցել անկախության հռչակագրի ընդունման այդ բերկրանքը ապրելու։ Սահմանադրության մեջ անկախության հռչակագրի վրա հղում տալը արդյոք նշանակում է, որ անկախության հռչակագիրը մնում է ամբողջությամբ սահմանադրական փաստաթուղթ։ Ու վստահ եմ, որ ընտրվելու եք ու մեկ էլ մի անձնական հարց, անձնական չէ, էլի 19 թվականի մայիսին Սահմանադրական դատարանի շրջափակումը Նիկոլ Փաշինյանի կոչով։ Դուք որ այսօր Սահմանադրական դատարանի անդամի թեկնածու եք, ձեր գնահատականը որքան էր իրավական, բարոյական եւ քաղաքական։ Հարգելի պարոն Մանուկյան, ես իմ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ, մինչև կստանձնեի կտա իմ համաձայնությունը Սահմանադրական դատարանի պաշտոնում իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Նաև իմ հավաքանու մանդատն եմ վայր դրել մինչ այս։ Իմ կենսագրությունը հուսով եմ կարդացել եք, որը տեղադրված է համացանցում։ Եթե ծանոթացել եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի փաթեթին, պետք է որ ծանոթացնեք իմ կենսագրությանը, այն նույնքան կամ գուցե առավելապես իրավապաշտպան անձի գործունեության կենսագրությունը, քան քաղաքական գործի։ Եթե կարդացել եք, կարծում եմ եզրահանգում եք արել, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենաշատ Սահմանադրական դատարան դիմաց փաստաբանն է։ Այդ բոլոր գործերով սպառել եմ գրեթե բոլոր գործերով, ներպետական պաշտպանության միջոցները։ Դրանց մի գերակշռող մեծամասնության գործերով դիմել եմ Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եվ որևէ միայն 1-2 տարեթիվ կա, որ ես չունեմ Սահմանադրական դատարանի որոշում։ Այսինքն անկախ իշխանության ով լինելուց ես կարող եմ ունենալ եւ ունենում եմ տարակարծություն եւ այդ վեճը հասցնում եմ Սահմանադրական դատարանի լուծմանը։ Ես արդեն իմ ելույթի մեջ ասացի, որ Սահմանադրական արդարադատություն եւ ընդհանրապես իրավունքների պաշտպանությունը չպետք է դիտարկվի որպես թշնամական ակտ, այն գիտական եւ գործնական process է։ Հաջորդ հարցը, արդյոք Սահմանադրություն հնարավոր է փոխել, եղել է դեպք, որ փոխվի, որպեսզի վավերացվի միջազգային պայմանագիր։ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի դեպք եղել է։ 2015 թվականի Սահմանադրության փոփոխությունը նաև այդ նպատակով է արվել, որպեսզի Հայաստանը կարողանա վավերացնել ստատուտը։ Եղել է այդպիսի դեպք։ Ստատուտը վավերացնելու համար, այո։ Մենք ունենք Սահմանադրական դատարանի որոշում, որ այն չի համապատասխանում Սահմանադրությանը եւ Սահմանադրությունը համապատասխանեցվեց դրան, որպեսզի կարողանանք նաև վավերացնենք ստատուտը Հռոմի։ Հաջորդը հղում հռչակագրի։ Ես կա Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի որոշում, պատճառաբանված, համոզիչ եւ այն ունի հատուկ կարծիք։ Ես ունեմ հատուկ կարծիք, համընկնող հատուկ կարծիքի վերաբերել։ Այդ կարծիքին եղել, որ
հռչակագիրը սահմանադրության բովանդակության մաս չի եւ այն կորցրել է իր իրավաբանական ուժը, դրա վերաբերյալ կա Հայաստանի Հանրապետության ընդունված օրենք առաջին ընթերցմամբ, որի մեջ ներառված է եղել նաեւ այդ դա միավորման վերաբերյալ փաստաթուղթը եւ այլն։ Եվ միայն երկրորդ ընթերցումից առաջ դա հանվել է եւ դա բնութագրվել է որպես տեխնիկական ու բացատրություն եղել է հետեւյալը, որ այն արդեն սահմանադրության ուժով իրավաբանական ուժ չունի եւ դրա գրելու կարիքը չկա։ Հաջորդ հարցը, արդյոք Արձագանք,